Ղիթար Հայրապետյան Մեծարգո նախագահություն, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն նախարար, ես կիսում եմ իմ թե թիմակիցների և թե ընդդիմադիր գործընկերներիս այն մտահոգությունը, որ հարցերին պատասխանելիս նախարարը շատ հաճախ ասում էր, որ կառավարությունը որոշել է այսպես, սա լավագույն տարբերակն է և հետևաբար ինձ համար ևս այս պատասխանը և այս ոճը չմտնելով բովանդակային քննարկման մեջ, որոշակի մտահոգությունների առիթ տալիս է։ Բանն այն է, որ ես գիտեմ իրականում, որ կառավարությունը 8 ամիս շարունակ աշխատել է այս փաստաթղթի հենց այս տեքստի վրա։ Եվ ցավում եմ, որ այսօր ցավոք սրտի այդ բովանդակային քննարկումը չեղավ, որովհետև եթե այն լիներ, վստահեցնում եմ, ձեր մտահոգությունների ահռելի մասը կփարատվեին։ Ինչու եմ սա ասում, որովհետև գիտեք մենք ասելով ես իրականում կողմ եմ քվեարկելու, բայց ոչ այն պատճառով, որ կառավարությունը որոշել է, ուրեմն պիտի կողմ քվեարկենք։ Հիմա կասեմ, թե ինչու։ Իմ գործընկեր Վահագն Հովակիմյանը, երբ ասում էր, որ խորհրդարանը այս պարագայում ինչպես պետք է անի, են որոշակի այսպես շարժումների տեղիք տվեց, բայց ես ուզում եմ ասել, թե ինչ նկատի ուներ իմ գործընկերը։ Խոսելով խորհրդարանի դերի մասին, պարոն Հովակիմյան, ըստ էության մի քիչ պատկերավոր կլինեմ, կասեմ, որ մենք երկխոսություն ունեցանք կառավարության հետ եւ ասացինք, ինչ անենք, ինչպես օգնենք, որպեսզի առավել արդյունավետ կառավարենք։ Եվ կառավարությունը ասաց, ես ունեմ կարիքներ։ Եթե ուզում եք ես ցույց տամ արդյունք, ապա ինձ հարկավոր է պետական կառավարման համակարգի նոր մոդել։ Հետևաբար կառավարությունը ասեց, դա պետք է լինի իմ պատկերացումների հիման վրա, ոչ թե այն պատճառով, պարոն Սիմոնյան, որ ուրիշ որևէ մեկ ավելի լավ պատկերացում ունենալ չի կարող, այլ որովհետև ես ներսից աշխատում եմ ամեն օր, ես գիտեմ իմ կարիքները, ես գիտեմ ինչ է ինձ հարկավոր։ Պարոն Գրիգորյան, սիրելի տիկին Թանդիլյան, մենք մի ժամանակ եղել ենք կառավարությունում մի թիմում եւ հռետորական հարց։ Այդ ժամանակ ով ավելի լավ կպատկերացներ, թե ինչ փոփոխություն է ձեզ պետք, քան դուք ինքներդ։ Ով ավելի լավ կիմանար, թե ամենօրյա ինչ խոչընդոտների եք դուք, որպես նախարարներ, որպես քաղաքականություն մշակողներ, առերեսվում, քան ինքներդ դուք, ոչ ոք, որովհետև դուք ներսից ունեիք հստակ ընկալում, հստակ պատկերացում, թե ինչ նոր մոդել է ձեզ հարկավոր, որպեսզի ձեր կառավարումը առավել արդյունավետ իրականացնեք։ Այսօր նույն խոսակցությունն է ըստ էության կառավարության հետ։ Պարոն Սիմոնյան, որևէ մեկը չի կարող հարցի տակ դնել, որ թե այս հատվածում, թե ընդդիմադիր գործընկերների մեջ կան փայլուն պրոֆեսիոնալներ եւ որոնց ռեսուրսը պետք է օգտագործվի։ Սակայն տեսեք, տեսականորեն կառավարությունը օրինակ եթե դիմեր խորհրդարանին, մենք տեսականորեն առանձին աշխատելու դեպքում կունենայինք 132 հատ տարբեր կառավարման մոդելներ։ Խոսքը ընդհանրապես այն մասին է, որ այսօր խորհրդարանը վստահության քվե է տալիս կառավարությանը, չասելով, որ սա իդեալական մոդելն է։ Որևէ մեկը չի կարող ասել, թե ո՞րն է կատարյալ մոդելը պետական կառավարման համակարգի։ Ցույց կտա ժամանակը, ցույց կտա աշխատանքը, եւ երբ խոսք գնաց, որ ավելի լավ մոդել կա Սփյուռքի հետ կապված Իսրայելում, Իռլանդիայում, թույլ տվեք անհամեստիս ասել, որ ես առավել քան 20 երկրների միջազգային փորձ եմ խորապես ուսումնասիրել։ Չկա ավելի լավ ու ավելի վատ մոդել։ Կա մեր մոդելը, որի մեջ մենք կարող ենք ներդնել որևէ միջազգային փորձից վերցրած այլ մոդելների կոմպոնենտներ։ Սա է շատ կարևոր արձանագրումը այս փաստի։ Հետևաբար ես ինքս կողմ եմ քվեարկելու այն պատճառով, որովհետև գիտեմ, թե կառավարությունը ինչ է զգում եւ իրականում այն հարցը, որ չգիտեմ նախարարը ինչ նկատի ուներ, ինքը անդրադառնա դրան ասելով ինտուիտիվ, եթե լիներ ինտուիտիվ, Սիրելի գործընկերներ, մեկ օրում ընդամենը մենք կբերեինք այս փաստաթուղթը այստեղ։ Սա չափազանց մանրակրկիտ աշխատանքի արդյունք է։ Ես պաշտոնապես հայտարարում եմ ձեզ, որ օրինակ Սփյուռքի մասով յուրաքանչյուր դետալ հաշվի առնվել, յուրաքանչյուր ռիսկ պատրաստ եմ հիմնավորել որևէ տեսակի, որևէ ձևաչափով բանավեճում։ Նաև Սփյուռքի գործերի հատուկ հանձնակատարի մասին առիթ կունենամ երկրորդ ընթերցմանը անդրադառնալ, կոնկրետ իմ օրինակով նշել, թե որոնք են եղել պատճառները այդ փոփոխության, եւ դրանք բացարձակապես հիմնավոր են եղել։ Եվ իմ մտահոգությունը այն է ընդհանրապես, որ կառավարությունը ունի յուրաքանչյուր հարցի պատասխան։
Լավ, վատ, կրկնում եմ, մենք այսօր չենք կարող դա որոշել։ Մենք այսօր որոշում ենք, արդյոք մենք վստահում ենք կառավարությանը այն հարցում, որ նա լավագույնս պատկերացնում է, թե ինչպես է ավելի արդյունավետ կառավարելու պետությունը, պետական համակարգը, թե չենք վստահում։ Սրա մասին է ընդհանրապես ամբողջ խոսքը, իսկ ես եւս մեկ անգամ ուզում եմ ասել, որ Սփյուռքի մասով առանձին ելույթ կունենամ եւ ուղերձ կհղեմ Սփյուռքի իմ այն գործընկերներին, ովքեր եւ մեր այն հայրենակիցներին, որտեղ հնչեց կարծիք նաեւ պարոն Բաբաջանյանի կողմից, որ կա լուրջ մտահոգություն եւ ես անշուշտ հանդես կգամ այդ ուղերձով։ Շնորհակալություն։